Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ինչ պետք է ասվեր, որին դուք կհավատայիք, չասեմ հետևից կգնայիք, բայց որպես ընտրող, որպես քաղաքացի այդ քաղաքական ուժին լուրջ կընդունեիք, ձայն կտայիք եւ էլ չեմ ասում, ինչ պետք է ասվեր, որ ձեզ այսպես ձեր սրտին կպներ որպես քաղաքացի, որպես մտահոգ քաղաքացի։ Թալմուդում գրված է, որ փրկեցիր մի մարդ, փրկեցիր ամբողջ աշխարհը։ Այ որ քաղաքական ուժը, որ մարդու արժեքը գերակա արժեք կդարձնի, մարդու իր էությամբ, իր գործունեությամբ, իր նպատակներով եւ իր արժեքով, իր մասնագիտական, իր գիտական, իր հասարակական արժեքով, այդ քաղաքական կուսակցության հետևից կարելի է գնալ։ Այ բոլոր կուսակցությունները իրենց ճառերում, քաղաքական գործիչները իրենց ճառերում ասում են, որ պետք է փրկել ազգը, պետք է փրկել ժողովրդին, պետք է փրկել մեր բնակչությանը, մեր ժողովրդին, մեր եւ այլն։ Ժողովրդին փրկելու կարիք չկա։ Փրկեք մարդուն։ Կուսակցական կարող ես չլինել, քաղաքական գործիչ կարող ես չլինել, բայց երկրի քաղաքացի պարտավոր ես լինել։ Ուզես թե չուզես, այլապես դու հենց այնպես գոյություն ունես, հենց այնպես։ Ուրիշ բան, որ այսօր կարող է ինչ որ մեկին նախագահը դուր չգալ, հրամանատարը դուր չգալ, ոչինչ։ Բայց հիմա ենթադրենք սառնարանը բաց ես անում ու թթված ճաշ կա այնտեղ, հո սառնարանը չես ջարդում, ճաշն ես փոխում։ Սառնարանը փոխելու կարիք չկա, եթե կարող ես փոխիր, եթե չէ պիտի դիմանաս։ Հայը մեր երկրի աղն է, նա չի կարող վերանալ երկրից։ Ճկուն ծառերը փոթորիկի ժամանակ պահպանում էր իրենց ճյուղերը, իսկ ամուր հաստաբուն ծառերը շուռ են գալիս։ Պարզապես պետք է ճկուն լինել։ Պատահական չի, որ Հայաստանում պղինձ կա, կարծում եմ, որ հայերը պղնձով հարուստ են։ Եթե մենք չոր մետաղի պես անդադար կանգնեինք, մեզ անդադար կկոտրեին։ Մենք պղնձի պես ճկուն ենք եղել, բայց միշտ կա պղինձը։ Եվ այդ պղինձը միշտ պետք է ոսկուն խառնելու համար։ Ոսկին կարծրանա։ Պղինձը խառնում են ոսկուն, չէ՞ որ ոսկին կատարյալն է, որպեսզի նա ամրություն ստանա, բայց պղինձը ճկուն է։ Մենք լավ ազգ ենք, պոտենցիալը հսկայական է, մեր երկիրն է լավը, էլի հսկայական պոտենցիալով, բայց խնդիր կա պետության, այսինքն զուտ համակարգի հետ կապված։ Այ ինչից սկսել այդ երկրաշինությունը։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է Լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիոհաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը Լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։